ավելի առաջանցիկ մի հարց, կառավարման ձևի հարցը, խորհրդարանական թե նախագահական, բայց մինչև դրան անդրադառնալը պետք է խնդրեմ մեր թեմաները առանձնացրած հարգելի խորհրդի անդամին պարոն Քոչարյանին ներկայացնել իր առաջարկը, որը դնում ենք այսօր քննարկման եւ հետո միգուցե քվեարկության։ Խնդրեմ պարոն Քոչարյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ինչպես հիշում եք, մեր անցած մեր խորհրդակցություններից մեկի ընթացքում որոշվեց, որպեսզի մեր աշխատանքների ձյուրին և համակարգված կազմակերպման համար նախատեսենք որոշակի ուրեմն թեմաներ վերհանենք, որպեսզի մեր աշխատանքը մենք ինքներս պատկերացնենք և նաև, և պարոն Անդրեասյանը նաև ակնարկեց, որոշակի առաջնություններ դրա մեջ նույնպես տեսնենք։ Այդ թեմատիկ ցանկը մեր քննարկումների որոշելու համար ես եւ նաեւ մեր գործընկերները պարոն Իոնեսյանը եւ Սակունցը, որոնք նույնպես իրենց առաջարկությունները ներկայացրել են, ելել ենք մեր գործող սահմանադրության կառուցվածքից, որովհետեւ դա երևի թե մեր քննարկումների ամենադրամաբանական ճանապարհն է հանդիսանում, եւ պետք է ասել, որ իհարկե այս թեմաները, երբ որ մենք նայում ենք, երկու տարբերակում էլ մենք ունենք հաստորեն 10 թեմա, այդ տարանջատումը իհարկե պայմանական է եւ ուղղակի արտացոլում է որոշակի այն տրամաբանությունը, որով մենք պետք է աշխատենք։ Իրականում իհարկե կարող են շատ ավելի մանր տարանջատում լիներ եւ շատ ավելի կետեր ունենար այս ցուցակը, սակայն այդ ավելի հստակ կամ ավելի դետալացված ուրեմն ցանկ ունենալը ըստ էության կնշանակեր, որ մենք ինչ որ իմաստով կանխորոշում ենք մեր քննարկումների իմաստը։ Ավելի ուրեմն առանձին ավելի մանր թեմաների առանձնացումը ինձ թվում է պետք է պայմանավորված լինի ոչ թե իմ կամ պարոն Իոնիսյանի կամ այլ գործընկերների կամքով, այլ հենց այն առաջարկություններով, որոնք մենք և կբերենք, և այն առաջարկություններով, որոնք մեր հանրային ուրեմն քննարկումների այն ուրեմն առաջարկությունները, որը հանձնաժողովը ստանում է և դրանց այդ ստացածի հիման վրա վերահանում, խմբավորում, մշակում է, և իրականում ավելի հստակ ուրեմն մեր աշխատանքային, ասենք սենց պլանը կամ թեմատիկ ցանկը պետք է պայմանավորված լինեն այն առաջարկություններով, որոնք մենք կունենանք։ Եվ համապատասխանաբար այս ներկայացվող ուրեմն հարցերի շրջանակը կարող ենք ասել նախնական կամ պայմանական բնույթ է կրում, ընդամենը որպիսի մենք կարողանանք համակարգված աշխատել։ Իհարկե այս որոշակի, եթե նայում ենք երկու նախագծերներ, որոշակի ես կասեի միգուցե ասենք սենց խմբագրական ուրեմն առաջարկություններ կան այս երկրորդ նախագծի հետ ներկայացված, եւ պետք է ասեմ, որ ես որևէ ասենք սենց առարկություններ դրանց չունեմ, եւ երկու տարբերակի վրա էլ, որի վրա էլ մենք կանգնենք, ես կողմ եմ, որտեղ այստեղ ինձ թվում է կարևորը մեր աշխատանքները առավել արդյունավետ սկսելն է, եւ նաեւ պարոն Անդրեասյան, ձեր առաջարկը, որ միգուցե հաստորեն ըստ էության դուք ինչ եք առաջարկում, որ հերթականությունը փոխել, եւ այս հարցերից մեկը մասնավորապես կառավարման ձևը բերել, դնել համար առաջին քննարկվելիք, եւ ես այդտեղ իհարկե տրամաբանություն եմ տեսնում, քանի որ այդ հարցը որոշելուց հետո դա կոնխորոշի մեր հետագա ուրեմն քննարկումների ուղղությունը կամ բովանդակությունը, եւ միգուցե այ համարենք, որ այդ փոփոխությունը այս ցանկում մենք նույնպես կարող ենք։ Պարոն Քոչարյան, շատ ներողություն եմ խնդրում, քանի որ մեր բոլոր խորհրդի անձնաժողովի անդամներին բաժանվել է այս ցանկը, մեզ համար հասկանալի է դուք ինչն եք ասում, բայց քանի որ մեզ հետևում են նաև մեր հանրության ներկայացուցիչները, ես պիտի խնդրեմ ուղղակի իրենց համար էլ ընթերցվի կամ ներկայացվի այդ թեմաները, որպեսզի իրենք հասկանան, թե մենք ինչպես ենք տեսնում այդ հարցերի քննարկումը։ Մեր հանրության համար ներկայացնենք այդ նախնական ուրեմն այդ թեմաների շրջանակը, որոնք էլի եմ շեշտում
կարող են հետագայում ավելի դետալացվել որոշակի ենթահարցեր առաջանալ, բայց ընդհանուր առմամբ հետևյալ մոտեցումն է, որ պետք է քննարկվեն սահմանադրական կարգի հիմունքների կամ սահմանադրական կարգավորման ընդհանուր հարցերը, պետք է ուրեմն նայենք, թե ինչով կարող են կատարելագործել մարդու իրավունքների վերաբերյալ դրույթները, ինչպես նոր խոսում էինք, խոսքը պետք է գնա անպայման ուրեմն Հայաստանի Հանրապետությունում կառավարման ձևի վերաբերյալ կամ նրա ուրեմն կատարելագործման այդ մեխանիզմների, միգուցե կարող է անհրաժեշտություն առաջանալ ուրեմն ընտրական իրավունքի որոշակի դրույթների հստակեցմանը։ Հաջորդ կարևոր հարցերի շրջանակը վերաբերվում է ուրեմն դատական իշխանության կառուցվածքին, արդարադատության հետ կապված մի շարք խնդիրներին, նաև քննարկման առարկա կարող է դառնալ նաև անկախ պետական մարմինների կամ ընդհանրապես սահմանադրական մարմինների կարգավիճակը, ինչպես նաև տարածքային կառավարման և տեղական ինքնակառավարման հարցերը նույնպես կարող են քննարկել և համապատասխանաբար նաև կարող ենք անդրադառնալ արդեն այս վերանշված հարցերի քննարկման միգուցե արդյունքում մենք կարող ենք նաև անդրադառնալ այն հարցերին, որոնք վերաբերվում են սահմանադրության կառուցվածքը և այլ փաստորեն դրույթներին, որոնք անխուսափելի պետք է նույնպես մշակվեն, խոսքը գնում է անցումային և եզրափակիչ մի շարք այլ դրույթներին։ Ընդհանուր առմամբ այսքանը, էլի եմ ուզում շեշտեմ, որ սա ուղղակի ուրեմն շատ ընդհանուր և շատ նախնական, կարող ենք ասել, ցանկ է, որը պետք է կոնկրետացվի, հարստացվի այն քննարկումները, որոնք մենք ունենանք։